Հարքորը որդուն Սուրբ Հոգուն ամեն։ Նոր երգում էինք Համլետ Եղբոր գրած երգը, եկեք անցնենք հորդանանով, մահվան կյանքը ապրենք սիրով։ Հիմա մի փոքրիկ հատված կանցնենք, կկարդանք այդ հորդանանով անցած մարդկանց մասին։ Հեսուի գիրքն է 7-րդ գլխից։ Բայց Իսրայելի որդիները նզովված բանի պատճառով հանցանք գործեցին, քանի որ Հուդայի ցեղից Զարայի որդի, Զաբրիի որդի, Քարմիի որդի Աքարը նզովված բան վերցրեց, տերախիս զայրացավ Իսրայելի որդիների վրա։ Հեսուն Երիքովից մարդիկ ուղարկեց դեպի Գայի, որ Բեթավանի մոտ է, Բեթելի արևելյան կողմում, և խոսեց նրանց հետ ասելով. «Գնացեք և լրտեսեք այդ երկիրը»։ Եվ մարդիկ գնացին ու լրտեսեցին Գային։ Եվ Հեսուի մոտ վերադարձան ու ասացին. «Հարկ չկա, որ ամբողջ ժողովուրդը գնա, միայն 2 կամ 3 հազար մարդը բավական է Գային խփելու համար. Ամբողջ ժողովուրդը այնտեղ տանելով մի հոգնեցրիր, քանի որ նրանք քիչ են»։ Վերջը, պատմությունը սա է, որ գնացին, պարտվեցին, կոտորվեցին այդ քիչ ստիճ ժողովրդի առջև, այդ եկան, և Հեսուն հոգևոր մարդ լինելով հասկացավ, որ ինչ-որ մի բան այն չի, և հավաքեց ժողովրդին և ասաց, հնարավոր չի, մենք Երիքովի նման հզոր քաղաք ենք գրավել, մենք մնացած այսպես հզոր զորքերին ենք կոտորել, այս փոքր բանից ոնց կարող էին կոտորվել։ Եվ ասեց, որ մեղք է գործել Իսրայելի մեջ։ Մեղքն էլ որն էր, որ Երիքովը գրավելուց Տեր Աստվածը հրամայել էր ոչ մի բան չվերցնել այդ քաղաքից, որտեղ նզով կուներ այդ քաղաքը իր վրա Աստծո կողմից, և հրամայել էր ոչ մի բան չվերցնել, ոչ մի բան, բոլորը պետք է նզովվածի պես ոչնչացնեին, վերացնեին, մարդ, անասուն, նույնիսկ ապրանք, հասարակ, այսպես ինչ-որ կար այդ քաղաքի մեջ, քանի որ խիստ նզովքի տակ էր այդ քաղաքը։ Բայց տեսնում ենք, որ այս Հուդայի ցեղից այս մարդը, Աքարը, մեղք էր գործել, և երբ որ Հեսուն հարցնում էր, ով է մեղք գործել, ձենչ էր անում, հետո տեսան, որ ձենչ չի անում, վիճակ գցեցին, 1, 2, 3, ինչև որ հասավ այս մարդու վրա վիճակը, և այս բոլոր ժամանակ այս մարդը լռում էր, ձայն չէր անում։ Երանիթը հենց Հեսուն այս միտքը հայտնեց, հենց քարոզեց և ասեց, որ մեղք ա եղել Իսրայելի մեջ, երանիթը միանգամից խոստովաներ, մեղագար, երևի թե Աստված տեսնելով մարդու զղջացող սիրտը, ինչպես սովորաբար Աստված անում է, հրամայել ասել ներեք և այլն։ Բայց քանի որ այս մարդը չէր ուզում խոստովաներ այն աշճանի, մինչև որ Աստված ինքը ցույց տվեց հստակ, որ այս մարդն է այդ մեղքի մեջ, երբ որ բռնվեց, այսպես ասած ձեռքից արդեն բռնվեց, նոր Հեսուն կանչում է Աքարին և ասում է. «Այժմ Հեսուն Աքարին ասաց. որդիս, աղաչում եմ քեզ, Իսրայելի Տեր Աստծուն փառք տուր ու խոստովանիր նրան քո մեղքը և քո կատարածը հիմա հայտնիր ինձ, մի թաքցնիր ինձանից»։ Եվ Աքարը պատասխանեց Հեսուին և ասաց. «Իսկապես ես Իսրայելի Տեր Աստծո դեմ մեղք գործեցի, ահա իմ կատարածը, երբ ավարի մեջ տեսա մի գեղեցիկ բաբելոնյան հանդերձ ու 200 սիկը արծաթ ու 2 սիկը ծանրության մի ոսկե լեզու, սաստիկ ցանկանալով վերցրեցի, և ահա դրանք իմ վրանում հողի տակ պահված են ու արծաթը նրա տակ է»։ Անցել էին հորդանանը և պատերազմում էին այդ երկրի դեմ, այդ Քանանի երկրի մեջ եղող 7 պիղծ ազգերի դեմ, և եկեղեցու հայրերը այս բանը զուգարդ անցկացնելով, հոգևոր զուգարդեր անցկացնելով ասում են, որ մենք էլ այսօր մկրտությունից հետո, հորդանանը անցնելուց հետո, այսինքն մեռնելով Քրիստոսի հետ և հարություն առնելով Քրիստոսի հետ, մեռնելով 5 կյանքի համար և հարություն առնելով նոր կյանքի համար, մենք այսօր պատերազմի մեջ ենք, և մեր պատերազմը այս աշխարի իշխան եղող սատանայի, նրա դևերի, այս աշխարի համակարգերի դեմ է, և մենք պատերազմող ժողովուրդ ենք, և միգուցե Աքարը մտածում էր, դե հիմա մի փոքր բան վերցնեմ, ինչ պիտի լինի։ Եվ տեսնում ենք, որ այդ փոքր բանը շատ մեծ կոտորածի պատճառ դարձավ,
Եվ մենք որպես եկեղեցի, որպես մարտնչող եկեղեցի, որպես պատերազմով եկեղեցի, ամեն մեկս կապչունի ինչ կարգավիճակում ես դու այդ եկեղեցում այդ համայնքում, ամեն մեկս մենք զինվորներ ենք, Հիսուս Քրիստոսի մարտիկներն ենք, եւ մեր ամեն մեղքը ազդում է մեր համայնքի վրա, մեր եկեղեցու վրա, մեր երկրի վրա վերջապես, եւ այս նզովքը տարածվում է եկեղեցուց ներս։ Եկեղեցին որ պետք է օրհնության աղբյուր դառնա, պետք է կոտորի այս 7 մահացու մեղքերը, այս 7 ազգերը, որ սփռված էին այդ քանանի երկրում, ուրեմն եւ պաստորեն եկեղեցին պարտվում է, ինչպես Հեսուի զորքը պարտվեց այդ փոքրիկ քաղաքից, այդ փոքրիկ մեղքը կարա մեծ պարտությունների պատճառ դառնա։ Եվ Աքարը մտածում էր մի փոքր բան է, եւ տեսնում ենք, որ վերցրել էր բաբելոնյան մի հանդերձ, մի վերարկու, եւ անհասկանալի է, մարդը, պատերազմող մարդը, զինվորը ինչ իրավունք ունի բաբելոնյան վերարկու վերցնել իրան։ Ինքը պատրաստում էր ինչ անելու, զինվորը բաբելոնյան վերարկու, զինվորը աշխարհի հանդերձները հակած, ո՞նց պետք է պատերազմի այս աշխարհի դեմ, փափուկ խալաթներով, բաներով զորք գնում են պատերազմ, ովքեր տղամարդ են, գիտեն, հատուկ զինվորը հատուկ շոր ունի, որպեսզի այդ հատուկ շորով ինքը կարողանա թե պաշտպանվել ճշնամուս, թե հարձակվել ճշնամու վրա։ Այսպես շատ հաճախ մենք էլ եկեղեցու մեջ, մոռանալով մեր, որ մենք պատերազմի մեջ ենք, քնելով հավատի կյանքի մեջ, վերջում ենք այս բաբելոնյան վերարկուն հակում ենք մեր վրա, այսպես աշխարհի կյանքով ուզում ենք ապրենք եւ փրկվենք եւ հաղթենք պատերազմում, բայց միշտ պարտված ենք, հələ որ մենք մենակ պարտվենք, ոչինչ, ցավոք սրտի այդ նզովքը տարածվում է նաեւ մեր համայնքի վրա։ Դրա համար շատ կարեւոր է, որ մենք այս փակասիրությունը, այս աշխարհի համակարգերի մեջ լինելու, այս մեր ձգտումները մի կողմ թողնենք, ասում եմ, ես տեսա շատ ցանկացա այդ ոսկի լեզուն, արծաթը, Պողոս Առաքյալ ասում է, ամեն բանի հիմքը, չարիքի հիմքը արմած արծաթասիրությունն է, եւ մենք որպես այս աշխարհում, այս ժամանակահատվածում եղող մարդնչող եկեղեցի պետք է հրաժարվենք ամեն մի նզովված բանից, որ աշխարհը կարող է մեզ առաջարկի, եւ սա իզուր չի, որ Աստվածաշունչը նշում է որպես բաբելոնյան վերարկու։ Անցյալ անգամ հիշում եք, որ խոսեցինք այս բաբելոնյան գինու մասին, ինչպես Դանիելը իր ընկերները չխմեցին, մերժեցին, եւ ինչպես երաս տեսավ Նաբուկոդոնոսոր թագավորը այդ ոսկի գլուխը, հա, բաբելոնի ոսկին, եւ ինչպես ամբողջ աշխարհը այսպես ձգտում է այս բաբելոնը վերակառուցելու, եւ այդ բաբելոնը հիշեցինք, որ լեզուների բաժանման տեղն էր, ստեղ էլ ոսկի լեզու է գրած։ Միգուցե պատահական բան է, բայց միգուցե եւ ոչ, ես չգիտեմ, բայց իմ կարծիքով այս բանը շատ կարեւոր է, որ մենք հիշենք, եւ սա շատ կարեւոր է, որպեսզի մենք խիստ կուշ լինենք եւ խիստ տեսնենք, թե ինչ ենք մենք ուզում այս աշխարհից, մենք որպես զինվորներ ինչ ենք ուզում վերցնենք, եւ ինչպես կարող ենք մեր արածի պատճառով, մեր ուրեմն եկեղեցին, մեր ազգին դնել հարվածի տակ։ Եվ ես անցյալ անգամվա քարոզից հետո որոշ մարդիկ խոսեցին այդպես մեր սիրելի քույրերի ձեղբաններից, ասին, բա ոնց անենք, բայց քաղաքականությունը, բան, դե մի քարոզի ընթացքում հնարավոր չի ամեն ինչ խոսել, բայց որպեսի այսպես մութ մասեր չմնա, շատ պարզ է, մենք միշտ այստեղից ասում ենք, քրիստոնյան ի՞նչ դիրք պետք է գրավի այս աշխարհի մեջ, ճշտին պետք է ասի ճիշտ, արդարին պետք է ասի արդար, չարին պետք է ասի չար, մեղքին պետք է ասի մեղք, եւ եթե ինչ-որ մի քաղաքական գործիչ արդար բանը ասում, մենք պետք է ասենք արդար, կապ չունի, մենք իրան հավանում ենք, թե չէ, որտեղ կուսակցական մտածողությունը այնպես է, որ եթե իմ կուսակցությունից է, ինքը ինչ անում է ճիշտ է, եթե իմ թշնամի կուսակցությունից է, ինչ անում է սխալ է, այսպես չի։ Քրիստոնյան պետք է կարողանա ճիշտը սխալից տարբերվել, եւ ամենակարևորը, քրիստոնյան միշտ պիտի արդարության կողմը լինի, միշտ արդարության կողմը պիտի լինի։ Սա է մեր դիրքը այս աշխարհի մեջ, մենք չպիտի խափնվենք այս բաներից, բաբելոնյան այս լեզուներից, եւ կորցնենք մեր լեզուն, որը Քրիստոսի խոսքն է, եւ Քրիստոս ուզում է, որ մենք միշտ արդարության կողմը լինենք, եւ ես անցյալ անգամ ասացի, ցանկացած պետություն դեմ է քրիստոնյաների։ Ինչու՞ է դեմ, որովհետեւ պատկերացրեք, բոլոր աշխարհը դառնա քրիստոնյա, պատկերացրեք մի բան, Հիսուսի զավակները ճշմարիտ, ինչ գործ ունի ոստիկանությունը ընդհանրապես այդ աշխարհում, ինչ գործ ունի զորքը այդ աշխարհում,
պետությունը դառնում է անիմաստ։ Այս առումով ցանկացած պետություն հավատին դեմ է։ Ճիշտ է, պետության մեջ լինում են սրբեր, օրինակ մեր Սուրբ Աբգար թագավորը, մեր Սուրբ Տրդատ թագավորը, շնորհակալություն, Կոնստանտինոս թագավորը եւ այլն։ Այո, մարդ են, սրբեր լինում են անհատի, բայց ես խոսում եի համակարգի մասին, ցանկացած պետական համակարգ դեմ է, ուրեմն հավատացյալներին, որովհետև պետություն ուզում է, որ հավատացյալ պետություն ուզում է, որ իր ժողովուրդը մեղք գործի, որ ինքը իր իմաստը դրա մեջ է, մեղքը պատժելը, հա՞, չարությունը պատժելը եւ այլն։ Պողոս Առաքյալը ասում է՝ իզուր չի, թուրը կախած չէ, եթե ուզում ես չվախենաս պետությունից, մեղք մի գործի։ Այս իմաստով էի ասում, մի քիչ շեղվեցի, բայց այսօր խոսենք ավելի շատ հոգևոր իմաստից ես բաբելոնյան բաների։ Տեսնում ենք, որ ինչ կատարվեց այս մարդու հետ։ Տեսնում ենք, որ այս մարդը Աքարը իր արած մեղքի պատճառով Իսրայելը Իսրայելին կոտորել տվեց, հետո Հեսում հրամայումա, որպեսզի իր ամբողջ ունեցվածքը, իր կինը, երեխաները եւ այլն, էշերը, եզերը, ամեն բան, ինչ որ ուներ այս Աքարը, հանում են Աքովի ձոր, եւ Հեսուն ասում է, ինչու դու մեզ փորձանքի մեջ գցեցիր, Տեր այսօր քեզ է փորձանքի մակնելու, որից հետո ամբողջ Իսրայելը նրանց քարկոծեց, այնուհետև կրակով այրեցին, հետո դրա վրա մի մեծ քարակույտ դիզեցին, որ մնում է մինչև այսօր, այսպես Տիրոջ սաստիկ բարկությունը իջավ, այդ պատճառով այդտեղը կոչվում է Աքովրի ձոր մինչև այսօր։ Հաստոյեն այդ մարդը, այդ նզովածը վերցնելով, այդ նզովքը տարածվեց նաև իր ընտանիքի մեջ, եւ ինքը որ վերցրել էր, որ իր ընտանիքին լավ լինի, հարստանան, հա, վարգավաճ են, բան ինչ եղավ, իրա ոչ միայն դա, այլև այն ինչ որ ինքը ուներ, ամբողջովին ոչնչացավ, դո հենց էլ հեջ, իրա կինը, իրա երեխաները, բոլորը ոչնչացված, ոչնչացվեցին եւ կոտորվեցին, եւ միայն այդ ժամանակ Աստված իրա սաստիկ բարկությունը մի կողմ դրեց, եւ դրանից հետո տեսնում ենք, որ Հեսուն արդեն Իսրայելը գրավում է Գային եւ մնացած ուրեմն քաղաքները։ Ահա մենք պատերազմի մեջ ենք, եթե ուզում ենք, որպեսզի մեր պատերազմը հաջող լինի, սիրելիներ, մենք պետք է այս աշխարհից ոչ մի բան չցանկանանք, մենք ինչ որ ունենք, պետք է օգտագործենք, ընդհակառակը պետք է օգտագործենք, ուրեմն հավիտենականի համար, միջդեռ սատանան խափել է, սատանան ժամանակավոր բաներ առաջարկելով մեզ հավիտենական, մեր հավիտենական կյանքից հավիտենական հոգուց մեզ զրկել է տալիս, եւ մենք տեսնում ենք այս բոլոր բաները, ուրեմն մեր հասարակության մեջ, մեր ժողովրդի մեջ։ Այս մի քանի տարի առաջ իմ ռուս ծանոթներից մեկը, մի աղջիկը, պետքա գնալ Ֆրանսիա, քրիստոնեական ինչ-որ տենց համագումար կար, պետքա գնալ եւ մասնակցել այդ համագումարին, եւ գնացներ դեսպանատուն, որպեսի այդ բանը ստանար, վիզա, ոնց ակոչում, հա, վերջը, երկի վիզա ստանար, եւ բան էին արել, արգելել էին իրա, եւ ինքը հարցրել էր, ասել ինչ եք մերժում էլի, ինչի վիզա չեք տալի, այս դեսպանատան աշխատողը, որը ներկայացնում է այդ երկիրը, այդ պետությունը, ասել մենք անհավատ հասարակարգ ենք, մենք սեկուլյար հասարակարգ ենք, մեզ ձեր քրիստոնեական ոչ մի բանը չի հետաքրքրում, այսպեսի խոսքերով մերժել էր եւ ասել մեզ պետք չի ձեր քրիստոնեական ժողովները, բաները, եւ այսպես մերժել էր այս բանը։ Եվ Եվրոպան այսօր շատ հպարտանում է իր սեկուլյարիզմով եւ հպարտանում է, որ իրանք անհավատ են, եւ ցավոք սրտի տեսնում ենք, որ անեծքը տարածվում է այս ազգերի մեջ, եւ ցավոք սրտի սենց մեծ դժբախտություններ են կատարվում, որ ինչպես երեք կատարվեց այդ ֆրանսիացիների հետ, երանի թե Աստված այս մեծ դժբախտությունը օգտագործի, որպեսզի մարդիկ վերադառնան իրենց արմատներին, վերադառնան Քրիստոսին, վերադառնան եւ հասկանան, որ այս ճանապարհներով, այս ճանապարհը դեպի կործանումա տանում, չի կարելի Աստծուն դեմ լինել, պաշտոնապես հակառակվել Աստծուն եւ օրհնվել, սա մեծ անեծք կարաբերի ցանկացած ազգի։ Այսպիսին է նաև մեր սովետը, մեր եմ ասում, բայց մեր սովետը, որը պաշտոնապես դեմ էր Աստծուն եւ պաշտոնապես կոտորում էր հավատացյալներին եւ ուրեմն բանին։ Եվ տեսնում ենք հայտնության գրքի մեջ նկարագրումը
մի հետաքրքիր տեսարան։ Ասում է, որ ինձ հոգին անապատ տարավ և տեսա մի կնոջ բոսորագույն գազանի վրա նստած և գազանը լեցուն էր հայական անումներով, ուներ 7 գլուխ և 10 եղջուր։ Եվ կինը ծիրանի ու կարմիր էր հակած, զարդարված էր ոսկով, պատվական քարերով, մարգարիտներով, իր ձեռքին մի գավաթ ուներ, լեցուն, իր օրնկությամբ, բարձություններով և անմաքրությամբ։ Եվ նրա ճակատին մի անուն էր գրված, խորուրդ, մեծ Բաբելոն, որնիկների և երկրի բարձությունների մայրը։ Եվ տեսա այն կնոջը, որ սրբերի այլամբ և Հիսուսի վկաների արյունով էր հարբած, ու երբ նրան տեսա, սաստիկ զարմացած։ Տեսնում ենք, որ ելի 7 այս 7 գլուխ ունեցող այս կինը, այս որի ճակատին խորհուրդ էր գրած, չէ՞, սովետը խորհուրդա նշանակում, չէ՞, խորհրդային միություն էին ասում։ Միշտ եղել են այսպեսի պետություններ, երևի կլինեն, չգիտեմ, բայց մենք որ այդ պետությունից գալիս ենք, մենք տեսնում ենք, որ այս պետությունը հատուկ Աստծուն դեմ էր, հատուկ Հիսուսի սրբերին դեմ էր, և այսօր ցավոք սրտի շատերս ասում ենք, այդ երկիրը լավ երկիր էր, և այսպես ասելով, մենք քրիստոնյաներս, այսպես ասելով, այդ երկրի ամբողջ նզովքը վերում լցնում ենք մեր պետության մեջ, մեր եկեղեցու մեջ, մեր ընտանիքի մեջ։ Մենք նմանվում ենք այդ աքարին, որ բանը վերցրեց, հարստությունը վերցրեց այդ նզոված նեղից։ Մեզ պետ չի, ոչ մի նզոված բան, պետ չի սովետի լավերը հիշել։ Այդ լավ երկիրը կոտորում էր Քրիստոսի վկաններին, Քրիստոսի արյունով հարբած էր, հերիք չէ դիմեզի, որ մենք ասենք նզոված լինի։ Եվ այսօր ցավոք սրտի ես նայում եմ հեռուստացույցով այդ քաղաքական կուսակցությունների ղեկավարները, որ վիճում են իրար հետ, խոսում են, բայց համարյա բոլորը իրանց պարտքն են համարում, մի հատ ասեն, որ սովետը լավ երկիր էր, ափսոս փլվեց, բան, նոր շարունակում են իրանց թեմաները։ Շատ ցավալի է այս բանը լսել մեր հայերիս կողմից, բայց այսպես է, հիմա մենք պետք է հասկանանք, թե ինչ երկրում ենք ապրում, գոնե մենք քրիստոնյաներս պետք է հասկանանք, թե սա ինչ, այսինքն գավաթն է, որ լցած տալիս է և բոլորը խմում են և տեսնում ենք, որ այս շարունակելով այս հայտնության գիրքը կարդալը, տեսնում ենք, որ այս գավաթով հարբեցին բոլոր ազգերը, բոլոր ժողովուրդները և այդ Բաբելոնի կործանումը, երբ որ եկավ, բոլորը զարմացել էին, բոլորը վայ էին տալիս և ասում էին, վայ, վայ, մեծ քաղաք, որ բեհես ու ծիրանի և որդան կարմիր է իր հագնում, ոսկով, թանկագին քարերով ու մարգարիտներով է իր զարդարված և բոլորը վայ էին տալիս, բայց այստեղ մի հետաքրքիր բան կա, որ ուզում եմ կարդամ, թե այս Բաբելոն քաղաքը ինչ առևտուր էր անում, Կինեմոն, Խում, Կանուշահոտ, Յուղ, Կնդրուկ, Գինու, Ձետ, Ոչխարձի և այլն և այլն, բայց ամենակարևորը մարդկանց մարմինների և հոգիների վաճառ։ Ուրեմն ոչ միայն մարդկանց մարմիններն էին վաճառում, այլև հոգիները։ Այսինքն այս Բաբելոնը, այս Սատանայի ստեղծած համակարգը այնպես էր անում, որ մարդիկ դառնան ոչ միայն մարմնավոր ձևով գերի դառնան ամեն ինչին, այլև նրանց իրանք իրենց հոգիները կորցնեն, հոգիներն էր վաճառում և ստիպում էր, որպեսի մարդիկ հրաժարվեն Քրիստոսից, ինչ անշտակում հոգիների վաճառ։ Մարդը հրաժարվում է Աստծուց և իրա հոգին հավիտենապես կորումը։ Եվ այսպես ստիպում էին, և մենք չենք կարող ասել, որ դա լավ էր կամ վատ էր։ Լավ բաներ կարող ակար, չգիտեմ, բայց ես մի բան գիտեմ, որ սա խիստ նզովված մի բան ա եղել, և մենք, երբ որ գովում ենք այս բանը, ուրեմն այսպիսի երկրները կամ այսպիսի համակարգերը, մենք այդ նզովքը, այդ երկրների նզովքը բերում մտցնում ենք մեր ուրեմն տուն, մեր երկիր և դրա համար մինչև հիմա մենք չենք կարողանում այս սովետի նզովից ազատագրվել մենք և չենք կարողանում մեր երկիրը կարգի բերենք և այլն։ Հիմա սահմանադրության մասին են շատ խոսում և այլն, թե դեմ, թե կողմ, ես այս վերջերս ասելով մի քանի տարի առաջ, ես չեմ կարդացել Ստալինի սահմանադրությունը, միգուցե ոմանքդ կարդացել եք, չգիտեմ, բայց լսելով եմ ասում, էլի, ասում է, որ Ստալինի սահմանադրությունը աշխարհի ամենադեմոկրատական սահմանադրությունն ա եղել իրա ժամանակվա, ամենադեմոկրատական, ազատություններ ա տվել կրոնական, ազատություններ ա տվել մարդու բան, Ստալինը տենց ընտիր սահմանադրություն ա գրել, բայց մենք գիտենք Ստալինի ժամանակ
ինչ էր այդ ազատությունը, չէ՞։ Այսինքն մենք, եթե մարդը պիղծ է, եթե մարդը չար է, եթե մարդը սատանայի կամակարտար է, իմ սամանություն ես դր։ Գործածողներն են կարող, որ շատ ավելի, քան ստե ինչ է գրած է թղթի մեջ։ Բայց ես այստեղ հիմա քարոշ չեմ անում, ուզեմ ասեմ, որ մենք չպետք մեր հույսը դնենք մարդու վրա, որտեղ մեր հույսը, եթե մենք դնենք մարդու վրա, մենք նզովք ենք ժառանգում, ասում է նզոված լինի նա, ով իր հույսը դնում է մարդու վրա, չէ՞։ Մենք հույսը դնում ենք, ասում ենք, ինչ մարդը կփրկի մեզ, ինչ մարդը կփրկի, բայց մենք գիտենք, որ մեր փրկիչը Տեր Իսուս Քրիստոսն է։ Մի հատված էլ կարդանք, որպեսի քարոզը ամբողջական լինի և վերջացնենք։ Սա էլ էլի Դանիելի մարգարեությունից է, 5-րդ գլխից։ Բաղդասար թագավորը իր մեծամեծներից 1000 օկու համար մեծ ճաշկերույթ տվեց և այդ 1000-ի առջև գինի խմեց։ Գինին ըմպելիս Բաղդասարը հրամայեց վերել այն ոսկե ու արծաթե անոթները, որոնք նրա հայր Նաբուկոդոնոսորը վերցրել էր Երուսաղեմի տաճարից, որպեսի թագավորն ու նրա մեծամեծները, նրա կանայքն ու հարճերը դրանցով խմեն։ Այն ժամանակ բերեցին այն ոսկե անոթները, որ Երուսաղեմում եղող Աստծո տաճարից էին վերցրել, ու թագավորը ու նրա մեծամեծները, նրա կանայք ու նրա հարճերը խմում էին դրանով։ Գինին խմում էին ու փառաբանում ոսկե, արծաթե, պղնձե, երկաթե, փայտե ու քարե աստվածներին։ Ահա թե ինչպես խորհուրդ ունի այս բանը, ինչպես են մարդիկ իրանց հոգիները վաճառում։ Անոթները, բաժակները, դրանք բոլորը Աստծուն նվիրված անոթներ էին, Աստծուն նվիրված սափորներ էին, Երուսաղեմի տաճարից էին բերել, բայց մեջի գինին Բաբելոնի գինին էր։ Սատանան ուզում է, որ մենք քրիստոնյաներս, որ Սուրբ Հոգու անոթ պետք է լինենք, մեր մեջ Բաբելոնի գինին լցվի։ Արտաքինից քրիստոնյա ես, անոթ քրիստոնյա է, պաշտամունքի Սուրբ Հոգու տաճար ես արտաքինից, բայց քո մեջ ոչ թե Սուրբ Հոգին է, այլ ըմբողջությունը, որ այդ օրնի կնոջ ձեռքին էր, այդ գավաթի մեջ իր ըմբողջություններով։ Սրանք մեղքերն են, հոգը լինի մեզ, լինի, որ մենք լցնում ենք մեր մեջ և սկսենք փառաբանել արծաթե, քարե, ոսկու արձաններին, այսինքն մենք սկսենք մատերիալիզ դառնալ, մեր հոգևոր բաները թողում ենք, հա, արտաքինից քրիստոնյայինք, բայց իրականության մեջ մենք պաշտում ենք նյութը, պաշտում ենք մեղքը, պաշտում ենք այն բոլոր բաները, որ հատուկ Հիսուսին դեմ են։ Մենք նմանվում ենք այս թագավորի ծառաներին, հարճերին, որոնք վերցրեցին Երուսաղեմի անոթները, որոնք նվիրված էին Աստծուն, որոնք Աստծո համար էին ստեղծված, բայց խմում էին նրա մեջ եղող Բաբելոնի գինին, և մենք գիտենք, որ դրանց վերջը շատ վատ եղավ։ Այս պատմությունը բոլորս գիտենք։ Հիմա ինչ էր այդ գինին։ Ես հիմա կարդում եմ հայրերից մեկի, Եպիփան Կիպրացու, ուրեմն մի հատ բանը, աղանդների դեմ մի հատ գիրք, որ ինչ-որ վանական եղբայրներ խնդրել են աղանդները նկարագրի, և սա այսպես մի չքնաղ գիտական աշխատություն է, այսպես ես որ կարդում եմ, ուղղակի զարմանում եմ, այն ժամանակվա բոլոր հայտնի աղանդները, որ 80 աղանդների մասնագրում, մանրամասն նկարագրում է, աղանդի հիմնադիրը, ինչպես ստեղծեց, ինչ է իրանց քարոզխոսությունը, ինչպես պետք է քրիստոնեական տեսանկյունից դրա դեմ ելնել և այլն, շատ հետաքրքիր աշխատություն է, բայց մի բան շատ զարմանալի է, այդ աղանդների նկարագրությունները, որ տեսա, ես տեսնում եմ այսօրվա քրիստոնեական եկեղեցիները շատ-շատ բաներ ունեն այս ժամանակվա, որ եկեղեցին աղանդ էր համարում, օրինակ, որ Տիրամայրը Կուշչի Հովսեփի հետ ամուսնացել է, ասեմ, երեխայա ունեցել, օրինակ դա ենթադրենք, էլի, էն ինչ կար չեմ, հա, օրինակ, որ ասում է, կապ չունի, դու ինչ ուզում ես արա, մենակ թե մեր հավատքի ծեղի, դու փրկված ես, իշկան նման բաներ կա, չէ, մենք հիմիկվա եկեղեցիների մեջ, որ լսում ենք ես կարդում, շատ էսպես, կարդում եմ ուղղակի զարմանում, տեսնում եմ դևերի ուսմունքները, որ են ժամանակ եկեղեցին ասել սրանք դևերի ուսմունքները և աղանդներ են, այսօր եկեղեցին, քրիստոնեական եկեղեցին, կամ այսպես ասած տարբեր եկեղեցիներ, տարբեր հարավանություններ, որպես իրենց վարդապետություն քարոզում են իրենց ժողովրդին։ Ահա այսպես իրանք քրիստոնյան լինելով, անունով քրիստոնյան լինելով, այսինքն նվիրված լինելով Աստծուն, արտաքինից էս, բայց մեջը այդ Բաբելոնի գինին է, մեջը էս փխտությունն է, որ աշխարհը կարողացել է լցել իրանց մեջ։ Եվ այս Եպիֆան Կիպրացին ասում է, կա անհավատներ,
կա ճշմարիտ հավատացյալներ եւ սխալ հավատացյալներ կամ չարահավատներ, ինքս ինձ ասում, ասում եմ, ես դեզ ասեմ, չարահավատները ավելի վատ են, քան թե անհավատները, քան թե աթեիստները, աթեիստներին կարելի է դարձի բերել, այս մարդկանց հնարավոր չի, սրանք հավատացյալ են, չարահավատ են, սխալ հավատ ունեն եւ սրանք չեն ուզում դարձի գան, այն իրանք իրանք բանը սիրում են մոլորությունը եւ շարունակում են ընդհանրապես, ասում եմ, սրանց հետ համայնակ անհնարա բանաներ։ Եվ ինքը պատմում է տարբեր այսպես բաներ, որ հիմա պետք չէ այդտեղ խոսենք, թե ինչեր են անում այդ աղանդները եւ այլն։ Հետաքրքիր է, որ ինքը նաեւ նկարագրում է որոշ անուններ տալով, այսպես որոշ շարժումներ տալով, ասում է, որ սրանց հավատը ճշմարիտ է, Սուրբ Երաշխիքն է ընդունում բոլոր, ասում է, ինչ որ կաթողիկե եւ առաքելական եկեղեցին ընդունում է, իրանք ընդունում են, բայց ինչ որ բաների ձեռնելով, ինչ որ մեկը մեկի հետ վիճելա եւ այլն առանձնացել է ախումբ ստեղծել, այսպիսի բաներ լա եղել, որ հիմա տեսնում ենք էլի կա եւ ինքը նկարագրում է շատ ազնվորեն, ասում է, որ ես մարդիկ ճշմարիտ հավատ ունեն, ճիշտ հավատ ունեն, բայց հետո պատմում է, թե այս բաների հետևանքը ինչ եղավ, այս բաժանումների հետևանքը եւ այլն եւ այլն։ Օրինակ մի այսպիսի խումբ, որը լրիվ ճշմարիտ հավատ ունեցել, կաթողիկե առաքելական հավատով ճիշտ ապրելա եւ այլն եւ այլն, ենք այդ վիճաբանության պատճառով, ասենք, բաժանվելով ընդհանուր եկեղեցից, հետո հարել են Արիոսի, Արիոսին սկսել են օգնել եւ այլն եկեղեցու դեմ, այսպես թշնամությունից ելնելով։ Հետո այդ իրաց ղեկավարը մահացել է, բոլորը արիոսական են դարձել։ Այսինքն բաժանումը միշտ մանը կարևոր չի, Սատանն ուզում է բաժանի, թեկուզ ճիշտ գաղափարներով, թեկուզ բան, բաժանումը շատ կարևոր է Սատանայի համար, քանի որ Հիսուս ասել է՝ մի բաժանվեք, միասին եղեք, միավորված եղեք։ Եվ տեսնում ենք, որ այսօր էլ այդ բոլոր բաները կա։ Եվ արտասահման ես որ գնացի եւ մի քանի եկեղեցիներում տեսա եւ խոսեցի իրանց հետ, սրտիս մեջ մի հատ դառնություն ունեի, որ մի անգամ որ հավաքվել էինք բոլորովս, իրանց որոշեցի իրանց ասել, ես պատմեցի այս Ակարի մեղքը, այս բաբելոնյան գինին եւ այլն, եւ ասացի, որ ձեր եկեղեցիներում ոչ թե ես դատում եմ կամ քննադատում եմ, բայց ուզեցի խոսել որպես եղբայրների, որպես քույրերի իրանց հետ։ Ասացի, ձեր եկեղեցիներում ես նկատել եմ մի բան, որ դուք քրիստոնեական սերը, եղբայրասիրությունը, այսպես հարությունը եւ այլն փոխանցել եք տոլերանտ են ասում, չգիտեմ հայերեն ոնց է, հանդուրժողականությամբ, սերը փոխանցել են հումանիզմով, եւ հեսա ասեմ դրա տարբերությունը որն է, եւ քաղաքավարի կեցվածքով ու վարմունքով։ Օրինակ անգլացիք շատ քաղաքավարի ժողովուրդ են, իրանց հետ որ խոսում ես, բան, այսպես ես տեսնում որ մենք բռնի ժողովուրդ ենք, մեր վարվելակերպի բանն է, կոտոշ բաներ են խոսում իրար հետ, օրինակ շատ քաղաքավարի են, ժպտում են, եւ դա շատ լավ է, ես օրինակ հաճույք եմ ստանում քաղաքավարությունից, չնայած ես ինքս քաղաքավարի մարդ չեմ, ես իմ ժողովրդի զավակեր, բայց մենք պետք է լավը վերցնենք, էլի, բայց լավը վերցնելով մենք չպետք է փոխանենք սա քրիստոնեությունով, այսինքն քրիստոնեությունը փոխանեն, չպետք է քրիստոնեությունը մի կողմ դնենք, այս վարվելակերպը բանը մտցնենք։ Մենք պետք է լավը սովորենք, բայց չպետք է փոխանենք վարթապետ մեր վարթապետությունը։ Հումանիզմը այսօր այդ գինին այս տարբեր դարերում տարբեր բաներ ա եղել, այսօր ամենամեծ այս բաբելոնյան գինին հումանիզմն է։ Որ եւ շատ վտանգավոր գինի, այն չի համար, գիտեք, որտեղ բարի ա հումանիզմը։ Այսինքն կեղծ բարին ա, որ փոխանում ա ճշմարիտ բարը։ Մարդը ռասիստ ա, չի կարողանում իր կողքը սևամորտ տեսնել, բայց ինքը պետք է տոլերանտ լինի, ինքը պետք է հանդուրժող լինի, ժպտում ա։ Սիրասիրտը չի փոխվում, բայց արտաքին ձևերը փոխված են։ Ամաչում են, ասեմ, նեգր, բան, քանի որ սա ինչ-որ բան չի, բայց իրա սրտի մեջ չգիտեմ ինչ ասում, կարող է մարդը անասուն ասում, ինչ ասում։ Բայց քանի որ ընդունված չի, ինքը քաղաքավարի է, քաղաքավար։ Եվ ես իրանց ասեցի, ասի, եղբայրներ, քույրեր, դուք ձեր, ես տեսել եմ այս բանը, դուք հումանիզմով եք փոխել Քրիստոսի սերը, դուք չեք սիրում մարդկանց, ուղղակի հումանիստական վերաբերմունք եք ստանում, դուք եղբայրասիրություն չկա ձեր մեջ։ Եվ օրինակներ եմ բերել իրաց, նես չի, որ օդից խոսացել եմ։ Դուք քաղաքավարի եք ընդամենը։ Եվ սա շատ վտանգավոր է, որտեղ մարդը ինքն իրան համոզում է, որ ինքը քրիստոնյա է։ Մարդը ինքն իրան համոզում է, որ ինքը սեր ունի իր եղբոր կամ քրոջ հանդեպ։ Հումանիստական գաղափարներից խախտված, այս քաղաքավարությունից խախտված, ինքը այսպես է բանում, եւ տեսնում ենք, որ այս աշխարհի բաները լցվում է եկեղեցի, եւ եկեղեցի, որ պետք է աղուլույս լինի, պետք է փոխի հասարակությունը, եկեղեցի, որ պետք է փոխի ամբողջ բանը, մարդկությունը եւ այլն, եկեղեցին այսօր վերցրել է այդ բաբելոնյան վերարկուն, հակել է իր վրա եւ խմում է բաբելոնի գինին,
Այսինքն աշխարհի համակարգերը, աշխարհի տրված բարի բաները, աշխարհի տրված ճիշտը սխալը դարձել է եկեղեցու ճիշտ ու սխալ։ Ճիշտ ու սխալը որոշում է աշխարհի ուրեմն օրենքները, աշխարհի հասկացողությունները եւ այլն։ Մարդուն ասում են, եթե կյանքից է պատմում, ասում են, ինչի՞ դուք հոմոսեքսուալիստներ եք։ Քրիստոնյա մարդ է, ում այդ որ խոսում են։ Ձեռնադրում եւ թողում գրգան եկեղեցի։ Ինչու՞ բաներ է խոսում։ Ասում են, բայց չէ՞ որ ավետարանը դրան դեմ է։ Ասում են, դե ի՞նչ ավետարանը, ո՞նց նայած թե ո՞նց ես հասկանում, բան շուտ բաներ է խոսում եւ այլն։ Այն ժամանակ ասում են, բռնենք քարկոծենք, հիմա ինչ բռնենք քարկոծենք, գրած այն ժամանակ, ինչ որ ցենց բաներ են բերում, հասկանում եք, սատանան տենց հիմար չէ, էլի գիտի խափելու ձեր։ Մարդից խափել է, այն ժամանակ ասում ենք քարկոծում են, հիմա մենք բռնենք այդ մարդուն քարկոծենք, այն ժամանակ վառվում են, ասում բռնենք վառենք, հա դու էս առաջարկում, ասում ես էլ չեմ առաջարկում։ Դուք դեմոկրատական երկիր եք, չէ՞։ Հա, դեմոկրատական ենք, բայց դեմոկրատական երկիրը այդտեղ մի հատ հովիվ կար, հետոս խոսած, ասում այս դեմոկրատիայի վրա բանա ծաղր է, ի՞նչ դեմոկրատիա, մեր երկրում 97%-ը թե չեմ հիշում, ինչ որտեղ շատ մեծ թիվ, ասես դեմ են հոմոսեքսուալիզմին, բայց օրենքները ընդունում են այդ 3%-ի համար, ասես սա ծաղր է, սա ի՞նչ դեմոկրատիա։ Եվ ոչ միայն ընդունում են, այլև ստիպում են, որպեսզի այս մարդկանց մնացածներ ընդունեն, եւ քրիստոնյաները այս բանը կերել են, այս պետության տված այս գինին խմել են, եւ քրիստոնյաները շփտալով սեր ցույց տալով, այսպես ասած, այդ նզովքը վերցնում են սերը ճակերտավոր իրենց, այս հումանիզմը։ Այս սերը ցույց տալով վերցնում են եւ այդ նզովքը լցում են իրենց մեջ։ Ասում են դուք դեմոկրատական երկիր եք, չէ՞։ Հա, թող ազատ լինեն։ Քեմ քիք քարտոցում, քիք բառում։ Թող ազատ իրենց համար ֆրֆրան։ Ինչի՞ դուք բերում մծրում եկեղեցի։ Այսի ես չեմ հասկանում։ Ասում են դու առաջարկում ես իրենց վարակ, ախ ես ոչ մի բան չեմ առաջարկում։ Ես ասում եմ մի մծրեք ձեր եկեղեցի այս մարդուն։ Թող ինքը իր համար ոքու հոմոսեքսուալիստ լինի։ Փառք Աստծո, ձեր երկիրը ազատ է այդ մարդնից տողը։ Չէ, իրանք պետք է մտնեն եկեղեցի եւ իրանք պետք է երես դառնան, իրանք պետք է քահանա դառնան։ Այս սա է որ Բաբելոնը, Բաբելոնի գինին լցում է։ Մենք հիմա ի՞նչ անենք։ Պողոս առաքյալը ասում է, ձեզանից ոմանք այդպիսին էին քրիստոնյաներին դիմելով, չէ՞ Հռոմի։ Դե հոմոսեքսուալիստ են եղել, ուրիշ բաներ են եղել, ասում է, բայց մաքրվեցիք, բայց սրբվեցիք։ Հիմա արդեն նոր մարմին եք, նոր հոգի եք, քրիստոնյա եք։ Այս մարդիկ չեն ուզում մաքրվել, սրբվեն, ուզում են այդպես ոնց որ իրանք կան դառնան եկեղեցու անդա, որովհետև հումանիստական լոզուն կա։ Ես ընդունում քեզ այնպես, ինչպես որ դու ես։ Լավ է, ես ընդունում եմ, բայց Աստված ընդունում է։ Աստված ուզում է, որ մենք սրբվենք, որ մենք մաքրվենք, մենք սուրբ լինենք, այդ ժամանակ նոր Աստված մեզ կընդունի։ Շատ ցավալի, այսպես բաների մեջ ու անցնում այսօր եկեղեցին, եւ սրա հետևանքներն այս բոլոր բաները։ Այս մուսուլմանությունը ինչի՞ պիտի գլուխ բարձրացներ։ Մուսուլմանությունը նույն այդ աղանդավորական, որ կարդանք այդ Եփիքան Կիպրացու այդ գիրքը, կտեսնենք, որ մուսուլմանությունը քարոզում է ճիշտ այն բոլոր բաները, որ այն ժամանակվա աղանդավորները քարոզել են, եւ քրիստոնյաները չեն կարողացել հաղթել, սրանք են հաղթել, որովհետեւ միշտ նյութը, միշտ ոսկին, միշտ արծաթը, այս մարգարիտները, կարմիր քարերը, կարմիր այսպես բաները այնպես են արել, որ մարդկանց հոգիները վաճառվել են։ Մարդիկ ոչ միայն այս մարմիններն են վաճառել, այլև իրենց հոգիները։ Եվ մենք տեսնում ենք, որ եկեղեցին այսօր դժվարություններ ունի հենց այս առումով։ Արծաթասիրությունը, նյութապաշտությունը, մնացած բոլոր բաները, այս հումանիզմը, այս գաղափարները աշխարհի տված չեն ուզում հետամնաց Երևան, ուզում են ժամանակակից Երևան, եւ այլն, այս բոլոր բաները խանգարում է մեզ, որպեսզի մենք կարողանանք ավետարանը ընկալել։ Նույնիսկ չեն կարդում եւ այլն, եւ այլն։ Սա այս բոլոր բաները, ասում եմ, քանի որ ես մեծ դժբախտություն ա եղել իրոք Ֆրանսիան, դրանից առաջ Բեյրութում պայթացրեցին, հիմա խոստանում են այս մուսուլման տերորիստները, խոստանում են նաև մնացած երկրները պայթացնել, Լոնդոնը, մասնավորապես Հռոմն են խոստացել պայթացնել եւ այլն։ Մենք աղոթենք, թող Աստված սատանայի գլուխը ջախջախի, չկոտորեն այս մարդկանց, մարդ են էլի, Աստված ամեն մարդ շատ թանկ է Աստծո համար։ Եվ Աստված ուզում է, որ բոլորը փրկվեն, չի ուզում մեջներ գորի։ Բայց արդեն կատարվեց այս չարիքը, արդեն պատահեց։ Խնդրենք Աստծուն, որ այս չարիքից բարի քանի, այս մարդիկ արթնանան, եկեղեցիները արթնանան։ Երեք Facebook-ում ամբողջ մարդիկ գրել են Pray for France, Pray for Paris, այսինքն աղոթիր Փարիզի համար, աղոթիր։ Եկեք իսկականից աղոթենք, բայց լավ կներ մինչև էլ էլ աղոթեին, էլի։ Ոչ թե ասեն մեզ պետք չի քրիստոնեությունը, մեզ պետք չի ձեր քրիստոնեությունը, մենք սեկուլյար երկրին։ Դու քեզ սեկուլյար ես հայտարարում, բայց սատանակա, չէ՞։
Եվ Սատանան օգտագործ մարդը, մարդը կարիք ունի, մարդը հոգևոր սննդի կարիք ունի, եւ շատ ցավոք սրտի այդ քրիստոնեական երկրներից շատերը գնում դառնում են այդ մուսուլման տերորիստներ, որովհետեւ ճշմարիտ սննդը չկա, որ ստանան, այնց հոգիները մարդը հոգի ունի, չէ՞, հոգին ծգտում աստուն, եւ այդ եկեղեցին ի՞նչ է դալի հումանիզմ, այն ինչ որ դրսում իրանք տեսնում են, քաղաքավարություն, հա, կեղծավոր ժպիտներ եւ այլն, մարդիկ գնում են հոգեոր բան են փնտրում եւ Սատանան տալիս է կեղծ հոգեոր բան, այս Բաբելոնի գինին կոնկրետ հիմա մուսուլմանության տեսքով, եւ մարդիկ գնում մուսուլման են դառնում, եւ այսօր հոգեոր հարցերով ասում մուսուլմաններն են հետաքրքրում մենակ Եվրոպայում, քրիստոնյաներին ոչ մի բան չի հետաքրքրում, եւ երբ որ Հիսուսին ծաղրում են, քրիստոնեական մի հատ եկեղեցի ծծում չի անում, մուսուլմաններն են ասում, ինչ եք մեր մարդկային ծաղրում, այսպիսի մեռած վիճակը, եւ այս 7 գլուխներ էս, 7 ազգերը եւ վերջապես հոգեոր զուգահեռներ անցկացնելով ասում են 7 մեղքեր, որ մեր մեջ չա, սրանք հաղթում են, մենք պետք է հաղթենք իրանց, մենք որպես Քրիստոսի զինվորներ պետք է անցնենք այդ Հորդանանը, պետք է մեր բահվան կյանքը ապրենք, որպեսզի Քրիստոսի սուրբ անունը փառավորվի, որպեսզի Քրիստոսի թագավորությունը տարածվի, ոնց որ այդ Քանանի երկրում տարածվեց, եւ Աստված կփառավորվի մեր միջոցով, եւ մենք ենք այս հարվածի տակ, մեր Հայաստանն էլ այս հարվածի տակ աղոթենք, որպեսզի Աստված մեր մեջից հանի սրբեր, որոնք կարողանան այս սրբությունը ապրել եւ տարածել, եւ մեր երկիրը կբժշկվի, Աստված թող ողորմի մեր եկեղեցուներ, օրհնի հոգեոր մեծ արդյունք տա, մեր եղբայրակցությունը, մեր ազգը թող այսպես հոգեոր մեծ արդյունք ունենա, որ մենք մի ժամանակ տեսել ենք եւ տեսել ենք հաղթանակներ, եթե այս հոգեոր արդյունքը չլինի, մենք միշտ պարտված ենք, թող Աստված ողորմի մեզ եւ փառավորվի իր սուրբ անունը, ամեն։